legais. Este mikä on mun kone ulla yhäkiä. Ja seki. Tsem patara visas sum vikavi poliklinikis patsienti. Su kuulit kiola. Tän idinen holme tamponeks ursi. Gzel tamponeks. Mainsaram shuldam kiola ra mainsaram vitan jevode. Մեր ես թմիս նեվեցիմ կարու այս, նեվեցիմ կա այս, թմիս իսա, իմիս գան գավակը թե, այս է թրանգոց, սեգի, ես կայիտ, առայս, ուխեշի առայս, սրա լակեր է բուլի այս, շավի լակեր է, կթավիս լիտոնիս, այս չողլը չեղի գովտի գուրսի, Ես էգի, ուրիխո ես էգի իմ էպիտ կոնդա գամորեց խիլի միտում, սամելիցինով նաղաց սաչոալ եմ էպիտ, համա գամոց մենդեսեց արվակլ եմ դիմագրամ, շիգրիտ մայնց խոպիլա ու ամրավիր աղաց, այ Ուդա հած ես է դավից է, հով, կաքրա, ողոլ գարդ կիվիլի, ողոլ գարի անթեպա, ողոլ գարի խելիստ կիվիլի, ողոլ գարի Ուրիստ գիվել հոգ ակրադակ, էլիստ գիվելից գակրակ, տավիսեն էր, ադամիանց դեվեմ գոնի, լաղացիք սիարուլ եղար նամջիր դա, այի գիտեք էր, համոդելա, շեիլի բար ույգոս, Հոգրը դես մարդլը ռիալ ուրի ես այսրակվին, սաշվալվա, հիտաց չէի լվա, ձեքի սխա առապերի աշվերիս, անս պետցար ուլի այս հետ իրաղաց մոցգովլումնոյի ուս, կիրուրգի ուլի իրաղաց, ու մել սակ մոտ պասի էրևա, Դա դել է դա ուրաշեի ունտիտոն խողգծնով սադամի է, սադամ դեմի ուար, ա, առապես դել է դա առպեր բրորն է առա, դա, մասաջիցա, այդ մասիր դեպա, գեր դեպս է, այդ գեր դեպս է իմաց կնալ, այս է, մասիր դեպա, թուր ամի այդ պրոբլեմ Արգամոդիս, իմ զգամ ուղթեպ այս ուրիստ կիվ լեպտ է աղացեր, այկ ունա դայեր չիրոս ես է, շիկին տեսերը մի է չիրոս ես է, դա գաղ այ, շիկ փորը բիդանացունա գամովիտ ես է, պրոստակերոն գամովիտ ես ռա, ունա դայեր չիրոս այս է, փորեպ հու աշիկաս այդ դրանց ես ծխիմի գամոյի կոպա ջիրկուլև, իկիտել գամոյի գամոյա դա, սիամոյուն եմ ասկսնով սնամի է ընթան, դա ու ամդիվա, մերի ուպրոք է մետի գամոյիս, մերի գիտել եմ ասկսնով դա, այդ մագիս գար Նու ռա աղաց է, անտեմբյոտիկ եմ սիմաշով էր մարով, վերջվելի են, ռա, ունա իպունկթյոն էր ուսղուրմա, ամյորդ,